պարզ է, որ այսօր անգլոսաքսոնական աշխարհի ու ռուսական աշխարհի փախում է տեղի ունենում պատերազմական գործողությունների մեջ։ Դրանից փոխ Հայաստանը ռուսական աշխարհի դաշնակիցն է, այսպես Ռուսաստանի դաշնության, Ադրբեջանը եւ Թուրքիան անգլոսաքսոնական աշխարհի դաշնակիցն են։ Ոչ միայն Ուկրաինայում, այլ եւ Սիրիայում, Հարավային Կովկասում, Միջին Ասիայում, Բալթյան երկրներում այս բախումներն են անցել են թեժ փուլ, այդ թվում նաև Հայաստանի Հանրապետությունում։ Սա մեծ մասշտաբով, դեղական մասշտաբով այսօր ի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանը, Ադրբեջանի Հանրապետությունը, ղեկավարությունը ունի հստակ նպատակ և հստակ գործողությունների քայլ։ Փաստորեն մենք այսօր պատերազմական վիճակի մեջ ենք, մեր ժողովրդի մի մասը ընկալում է, որ սա պատերազմ է, մի մասը չի ընկալում։ Այսօրվա մեր իշխանություններն էլ շատ լավ գիտեն, որ պատերազմական գործողությունների մեջ են, բայց իրանց մոտ և նպատակը և առաջադրված խնդիրները հստակ չէ։ Մի կողմից ասում են, մենք կողմ ենք ռուսական առաջարկների, մյուս կողմից ասում են, մենք կողմ ենք Պրահայի առաջարկների։ Լաչինի Միջանսկի փակումը, Բերձորի ավելի ճիշտ, հետևանքն է մեր իշխանությունների անորոշ քաղաքականության։ Հիմա մենք հստակ չենք մեր ճիշտ որոշումը արդարադրում, մենք ասելով ի նկատի ունենք Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Արցախի հարցում իրենց ճիշտ որոշումը որն է, իրանք ընդունում են Արցախի հայության ինքնորոշման իրավունքը, հստակ չեն ասում։ Հայաստանի Հանրապետությունը հստակ չի արդարադրում իր քաղաքականությունը Թուրքիայի և Ադրբեջանի հետ։ Մի օր ասում են խաղաղություն, մի օր ասում են ցեղասպանության առաջ են կանգնած, այսինքն ժողովուրդին ապակողնորոշում են, ինչներ ժողովուրդն էլ անորոշ վիճակի մեջ է։ Իսկ Ադրբեջանը ունի հստակ նպատակ Հայաստան պետությունը վերացնել և այս տարածքը վերցնել։ Մեզ պատերազմ է հայտարարված, այլ հարց է, որ մենք այդ պատերազմը չենք ընդունում ինչ-ինչ պատճառներով։ Հանգուցալ լուծումը պետք է քայլ առ քայլ այնպես լինի, որ Ադրբեջանին պարտադրվի խաղաղությունը, ոչ թե պետք է մենք խաղաղություն մուրանք, դա չենք ստանա երբեք, այլ դու պետք է հակառակորդին պարտադրես, իսկ այստեղ արդեն պետք է համապատասխան որակի հատկանիշներ ունեցող մարդիկ կան իշխանության, որոնք ունեն հստակ դիրքորոշում, հստակ կողմնորոշում։ Ռուսաստանն էլ այսօր ծանր վիճակի մեջ է և պատերազմական գործողությունների մեջ է, և ինքը երբեք չի ցանկանա երկրորդ ճակատ բացի հայերի հետ կապված, այսինքն հանուն հայերի, Հայաստանի և Արցախի, ինքը չի ուզենա պատերազմական գործողությունների մեջ մտնի Ադրբեջանի և Թուրքիայի հետ, բայց զարգացումների ընթացքը բերելու են դրան, որի վերջո Արևմուտքը ստիպելու է Թուրքիային պատերազմական գործողությունների մեջ մտնելու Ռուսաստանի հետ Հարավային Կովկասում, ուշ թե շուտ դա լինելու է, այսինքն այս շղթայի մեջ պիտի մենք նայենք ընդհանուր, որի մի ուղակը հայ-ադրբեջանական հարաբերությունները։ Այստեղ մենք պիտի նայենք, թե Հայաստանի անվտանգության երաշխիքներ Արևմուտքի երկրները տալիս են, թե չէ։ Ես հստակ գիտեմ, որ չեն տալու, ու չեն տա, որովհետև Թուրքիա Ամերիկայի Միացյալ Նահանգների թիվ մեկ դաշնակիցն է, որովհետև 46 թվականին, երբ որ Ղարսի հարցը բարձրացվեց Պոզդամի կոնֆերանսում, Տրյումենը հայտարարեց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների սահմանները դրանք Թուրքիայի սահմաններն են, այս արդեն ամեն ինչ ասված է, այդ քաղաքականությունը չի փոխվել։ Սա մեկ։ Երկրորդը, Ռուսաստանը լավ թե վատ որոշ թերություններով հանդերձ կարողանում է ինչ-որ կերպ մեր անվտանգությունը ապահովի։ Իր
İրանի Հանրապետությունը նույնպես տնտեսական սանկցիաների մեջ է եւ ինչ-ինչ հարցերում կարող են մեզ օգնության հասնել իրա շահերից ելնելով։ Հնդկաստանը կարող է, ասենք, այս հարցում մեր դաշնակիցը լինել։ Այսինքն մանևրելու տեղեր կան։ Հիմա դա նորից եմ ասում, իշխանության կդնվող մարդկանց որակական հատկանիշներից հետաքրքրված։ Մենք միշտ արձագանքում ենք ադրբեջանական կողմի ոտնցկություններին։ Ոչ թե պետք է արձագանքենք, այլ դրա հակակայլերը պետք է իրարենք։ Չկա, այս իշխանությունը դա չի անում։ Պետք է մենք այնպես անենք, որ այդ ճանապարհը բացվի։ Հիմա դա կլինի ռազմական գործողություններով, դա կլինի դիվանագիտական ճնշումով, դա կլինի, ասենք, խոսքի օրինակի համար 50,000 հայաստանցի հայեր ոտքով գնում են դեպի Արցախ ճանապարհը բացելու։ Խոսքի օրինակի համար։ Այսինքն ակտիվ կտրուկ գործողություններից։